Շատ թեթև խոսեցիք Լևոն Քոչարյանի վերջին ելույթի մասին, գուցե վերջինը չէր, վերջին ամենահայտնի ելույթը, որոշ շրջան հարաբերական անդորից հետո իշխանությունը նորից սկսել է շատ սուր թիրախավորել ձեր քաղաքական թիմին եւ Լևոն Քոչարյանի այդ հայտնի ելույթին հետեված իրադարձությունները դրա վառ օրինակն են ու գրեթե օր չի անցնում, որ ԿՊԱ-կանների եւ Հայաստան խմբակցության պատգամավորների միջև սուր բանապեճեր չլինեն, որոնք հասնում են ընդհանուր ձեռնամարտի ու հայհոյանքների։ Ինչպես եք ընդհանուր առմամբ գնահատում այն, ինչ կատարվում է խորհրդարանում այսօր։ Միջև հերթական ընտրությունները մեկ տարի է մնացել, հնարավոր է արտահերքը չէ, հնարավոր է հավանականություն ես տեսնում եմ որոշակի եւ պարզ է, որ հիմա այդ քաղաքական մարտերը խորհրդարանում պիտի սրվի եւ իմ գնահատականով գալիք տարին այսպես է լինել։ Հիմա մարդիկ նաեւ ինչ որ նարատիվներով իշխանություն են ստացել եւ այսօր արդարացման ինչ չունեն։ Իսկապես ոչինչ չունեն։ Նույն հիմնադրամով անի 65 միլիոն ցնդելա մեղադրյալ չկա։ Հիմա կարող է ձևական բերեն մի երկու հոգու մեղադրանք առաջարկեն, հետո ասեն դե քանի որ համագործակցել է քնության հետ կարճ ազնիվ sense Գործուն զղջացել են, հա, տերմին հետ իրենք են ընդունել այդպիսի բան չկար էլի։ Եթե չեմ սխալվում Ալեն Սիմոնյանի ինչ որ հարազատները գործուն զղջալով, sense լավ բան են ընդունել, ինչ ասես դրա տակ կարած դնես։ Ինչ որ քաոսան նոխազ են գտնելու, վրեն ինչ որ մի բան կապեն, մեկին կարան տանեն մի թեթև ինչ որ մի իբրև պատեշտան բան։ Փողով նստելու ինչ որ ինստիտուտ էլ է հեսա մեր մոտ կարծում եմ առաջանալու այդ կինոյի պես է որ ասում բանի ժամանակ նստել է Նիկոլայ Պերուի ժամանակ, հետո Նիկոլայ Երրորդի ժամանակ, այն Աստապ Բենդերին այդ ֆիլմերը կար չէ։ Հիմա սուրանինելու այդ պայքարը։ Մարդիկ գիտեն ինչ են իրենք արել եւ այդ գիտակցությունը ուղղակի բերում է այս ներվային դրսևորումների։ Իսկապես գիտեն ինչ են։ Չեմ կարծում այդ աստիճանի ապուշ չեն։ Եվ պատասխան տալու ժամանակը գալիս։ Եվ իհարկե անելու։ Ես այստեղ ավենտիաց ասած չեմ զարմանում։ Հիմա այստեղ մեկ հարց կա, նայեք։ Նաև խորհրդարանի ղեկավարությունը հիմնական սադրող այդպիսի դրսևորումների սադրող անձիկ է։ Ես որ նայում եմ, օրինակ Ալեն Սիմոնյանը ինքը չի հասկացել, որ ինքը խորհրդարանի խոսնակն է, այլ ոչ թե խորհրդարանի տնօրենն է։ Իսկապես չի հասկացել, որովհետև իրենք իրենց պահում են, որ այդ վերևը նստում են, իրենց թվում է, թե ինքը դիրեկտոր է։ Խորհրդարանի խոսնակի վարպետությունը նա է, որ ինքը կարողանա բոլոր քաղաքական միավորների հետ լեզու գտնել։ Ինքը այդ կոպիտ ասած այդ բլիժնի բոյի մեջ ինքը չպիտի մտնի։ Վերջը մենք քանի խոսնակ ենք ունեցել մեր խորհրդարանում, ով է իրեն այսպես պահել։ Ամեն մի ելույթից հետո ինչ որ մեկնաբանություններ են անում, մեդան են ընկում, որովհետև ենթադրում են, որ Նիկոլ Փաշինյանը հետևում է եւ հանկարծ կարող է SMS ուղարկի, ասի այ ուսապարկ գործը տարա, դու տեղ վերես ընկել չի համար։ Պրոբլեմը սրա մեջ է, եթե խորհրդարանի այն բանի նստած վերև նստած մարդիկ իրենք հենց այդ ֆունկցիան պետք է կատարեն։ Պատասխանելու հարց կա, այո, պատգամավորներից յուրաքանչյուրը կարա գնա ամբիոնին, պատասխանը ելույթ ունենա եւ այլն, բայց երբ որ խոսնակն է դառնում հիմնական սադրողը, սա պրոբլեմ է, սա նշանակում է, որ խորհրդարանը անընդհատ բախվելու է նման իրավիճակների հետ։ Դիրեկտոր չեք դուք, ու խոսնակ եք խորհրդարանի։